Այսօր անցնում ենք նոր թեմա, 5-րդ թեման, որը վերնագրված է լույսի ճառագայթումը եւ կլանումը ատոմների կողմից լազերներ։ Առաջին պարագրաֆը Բորի պոստուլատները սպոնտան ճառագայթում։ Ուրեմն դեռևս Ռեզերֆորդը, որ փորձեր էր կատարում ալֆա մասնիկների ցրման վերաբերյալ, ալֆա մասնիկները ցրում էր ատոմական համակարգերի վրա եւ նա այս ցրման փորձերից եզրակացրեց, որ ատոմը ունի ծանր միջուկ եւ նրա շուրջը գտնվող թեթև էլեկտրոններ։ Դեռևս այն ժամանակ ակնհայտ էր այն հակասությունը, որ եթե էլեկտրոնները մենք պատկերացնում ենք որպես պարզագույն մոդել, որ պատտվում են միջուկի շուրջը, ուրեմն նշանակում է նրանք շարժվում են արագացումով։ Եթե նրանք շարժվում են արագացումով, պետք է ճառագայթեն էլեկտրամագնիսական ալիք։ Եթե ճառագայթում են էլեկտրամագնիսական ալիք, ուրեմն իրենց էներգիան նվազում է։ Հետևաբար նաև իրենց պատտման շարավիղն է փոքրանում եւ պատտման հաճախությունն է անընդհատ ձևով փոխ։ Հետևաբար անընդհատ էներգիա կորցնելով անընդհատ դանդաղելով նրանք կամաց օմեգան փոքրանալով կամաց էլեկտրոնները կընկնեն միջուկի վրա։ Այսինքն նշանակում է, եթե բավականաչափ սպասենք, մենք չենք ունենա ատոմ եւ շուրջը պատտվող էլեկտրոններ։ Ուղղակի էլեկտրոնները կամաց բոլորը կընկնեն միջուկի վրա ու վերջ, ատոմական համակարգը կվերանա։ Դա մի հակասություն, իսկ բնության մեջ մենք գիտենք, որ ատոմական համակարգերը գոյություն ունեն եւ գոյատևում են անընդհատ։ Իսկ երկրորդ հակասությունն այն է, որ անընդհատ օմեգան փոքրանալով անընդհատ ձևով, ուրեմն նշանակում է ատոմները պետք է ճառագայթեին անընդհատ լույս, ոչ թե դիսկրետ որոշակի օմեգաներ։ Սակայն փորձից հայտնի էր, որ օրինակ համար ատոմական համակարգերը, օրինակ դուք լաբորատորից էլ պետք է որ եթե լաբորատոր արել եք արդեն այդ ուղղությամբ, ապա պետք է որ տեսած լինեք, որ օրինակ սնդիկային լամպը ճառագայթում է խիստ որոշակի գծեր, համարյա մոնոխրոմատիկ, կվազի մոնոխրոմատիկ գծեր։ Ուրեմն նշանակում է դասական տեսությամբ այս երկու հակասություններն էլ առկա են։ Դասական տեսությամբ պետք է ատոմները գոյություն չունենային, բայց գոյություն ունեն, դասական տեսությամբ պետք է ատոմները ճառագայթեին անընդհատ գծեր, բայց ճառագայթում են դիսկրետ ընդհատ գծեր։ Այս հակասությունների դեմն առնելու համար Նիլս Բորը 1913 թվականին արեց հետևյալ ենթադրությունները, հետևյալ պոստուլատները Առաջին, որ ատոմները կամ նրանցում գտնվող էլեկտրոնները գտնվում են որոշակի էներգետիկ մակարդակներում, որոնք նշանակենք W1, W2, W3 եւ այլն։ Եվ այդ էներգետիկ մակարդակներում ճիշտ է, կարող ենք ասել էլեկտրոնները շարժվում են արագացումով, բայց այնուամենայնիվ ատոմները չեն ճառագայթում։ Նրանք ստաբիլ են, կայուն են եւ չեն ճառագայթում։ Նրանք կարող են ճառագայթել միայն այս մակարդակները կոչվում են էներգետիկ մակարդակներ եւ նրանք կարող են ճառագայթել միայն մի էներգետիկ մակարդակից այլ էներգետիկ մակարդակ անցնելու ժամանակ։ Եվ երկրորդ պոստուլատը, որ Բորը առաջադրեց, դա այն էր, որ ատոմները մի էներգետիկ մակարդակից մյուս էներգետիկ մակարդակ անցնելով ճառագայթում են օմեգա հաճախականության լույս եւ այդ հաճախականությունը որոշում է այս բանաձևով, որը կոչվում է հաճախականությունների Բորի բանաձև։ Այսինքն H օմեգա ֆոտոնի էներգիան հավասար է այդ երկու մակարդակների էներգիաների տարբերությանը։ Այսպիսով, համաձայն Բորի պոստուլատի, մենք ատոմական համակարգերին վերագրում ենք որոշակի էներգետիկ մակարդակներ, մենք նշանակում ենք այսպիսի տառերով եւ WN WM էներգիան վերևի մակարդակում ավելի մեծ է WM-ը, քան WN-ը։ Եվ ենթադրենք ատոմների ինչ որ NN ատոմներ, NN թվով ատոմներ գտնվում են ներքևի մակարդակում, N-րդ մակարդակում եւ NM թվով ատոմներ գտնվում են վերևի NM մակարդակով։ Եվ այս մակարդակների թիվը շատ մեծ է, անվերջ չի, բայց շատ մեծ է
եւ ամեն այդ մակարդակներում գտնվում են որոշակի թվով ատոմներ։ Եվ Բորի երկու պոստուլատներն էլ հակասում էին դասական տեսությանը։ Առաջինը ասում էր, որ չնայած ատոմներում էլեկտրոնները շարժվում են արագացումով, բայց ատոմները չեն ճառագայթում էլեկտրամագնիսական ալիքներ, իսկ երկրորդը հակասում էր, որովհետև դասական տեսությամբ պետք է նրանք ճառագայթեին անընդհատ, բայց ճառագայթում են խիստ որոշակի հաճախականության լույս, համապատասխան էներգետիկ մակարդակների էներգիաների տարբերությանը։ Երկու պոստուլատներն էլ հակասում էին դասական տեսությանը, բայց երկու պոստուլատներն էլ հենց բխում էին օրինաչափություններից, որ մենք դիտում էինք, որպեսզի մենք այս ինչ որ դատողություններ հիմա անելու ենք հեշտ հասկանանք, հա, բերենք մեխանիկայի օրինակ։ Այդ էներգետիկ մակարդակները իրենցից ինչ են ներկայացնում։ Պատկերացրեք մի հատ գնդիկ, որը գտնվում է այս ձև էներգետիկ, ոնց որ ասած, փոսերի մեջ։ Երկու հատ փոս կա։ Մեկը ներքևինը, մյուսը բանը MGH-ով բարձր։ Եվ այս գնդիկը գտնվում է այս փոսերի մեջ։ Գնդիկը կարող է անverջ մնալ այս փոսերից որևէ մեկի մեջ, վերևի կամ ներքևի։ Բայց գնդիկը կարող է նաև ինչ-ինչ պատճառներով անցում կատարել վերևից ներքև կամ ներքևից վերև, դրանով վերևից ներքև իջնելուց օրինակի համար ճառագայթելով շրջապատին տալով ինչ-որ էներգիա, որովհետև նա ունի ավել էներգիա, եթե վերևից իջնում է ներքև, նա MGH էներգիա է ավելցում տալի շրջապատին, ասենք թե տաքացնում է շրջապատը կամ ինչ-որ ձևով ինքը ունենում է կինետիկ էներգիա, որը բախվելով այլ մարմինների հետ կարող է այդ կինետիկ էներգիան տալ այլ մարմինների եւ այլն եւ այլն։ Բորի երկու պոստուլատներն էլ բավականին հստակություն մտցրեցին ոնց որ ասած ֆիզիկայի մեջ։ Ելնելով այս Բորի պոստուլատներից, հաշվի առնելով, որ ատոմները գտնվում են ինչ-որ էներգետիկ մակարդակներում, տեսնենք, թե ինչպիսի պրոցեսներ են հնարավոր ատոմներում։ Մի ակնհայտ պրոցեսը այն է, որ այն էլեկտրոնը, որ կամ մեկ-մեկ երկու ձևով էլ ասում են, եւ ասում են ատոմը գտնվում է էներգետիկ մակարդակում m-րդ։ Ի նկատի ունեն ատոմում գտնվող տվյալ էլեկտրոնը գտնվում է m-րդ էներգետիկ մակարդակում։ Այսինքն ինչպես էլ ասես, սխալ չի։ Կամ ասում են ատոմն է գտնվում m-րդ էներգետիկ մակարդակում, կամ ասում են էլեկտրոնը, տվյալ ատոմի տվյալ էլեկտրոնը գտնվում է m-րդ էներգետիկ մակարդակում։ Եթե էլեկտրոնը գտնվում է m-րդ էներգետիկ մակարդակում, օրինակ որևէ ատոմի, որևէ էլեկտրոնի մաս, նա կարող է առանց արտաքին միջամտության ինքնաբերաբար վերևի մակարդակից իջնել ներքևի մակարդակ, ճառագայթելով ֆոտոն, ճառագայթելով մի հատ H օմեգա ֆոտոն, էներգիան ֆոտոնի տեսքով, էլեկտրամագնիսական ալիքի տեսքով ճառագայթելով։ Ուրեմն սա հավանականին պրոցես է, էլեկտրոնը, որ գտնվում է վերևի մակարդակում կամ ատոմը, նա կարող է ինչ-որ ժամանակ ճառագայթել, կարող է չճառագայթել։ Հավանականային պրոցես է, գոյություն ունի ինչ-որ հավանականություն, որ նա կարող է վերևի մակարդակից իջնել ներքևի մակարդակ ճառագայթելով էլեկտրամագնիսական ալիք H օմեգա ֆոտոն։ Դա նման է այս մասնիկին, որ գնդիկը գտնվում է վերևում, պարզ է գնդիկը չի գտնվում ֆիքսված, մեխված վիճակում։ Գնդիկը ինչ-որ ջերմային ֆլուկտուատիվ տատանումներ է կատարում վերևում, ու ինչ-որ հավանականություն կա, որ տատանումների պրոցեսում այս գնդիկը ինքնաբերաբար, քանի որ այստեղ բարիերը այդքան մեծ չի աննշանա, ինքնաբերաբար կարող է վերևի մակարդակից իջնել ներքևի մակարդակ։ Սա կոչվում է սպոնտան ինքնաբերաբար պրոցես։ Եթե հիմա մենք ունենք շատ ատոմներ տվյալ մարմնում կամ տվյալ միջավայրում, եթե ունենք շատ ատոմներ, ապա այդ շատ ատոմներից վերևի մակարդակում եթե ունենք nm ատոմներ, ընդհանրապես որ ասում ենք nm ատոմներ, nn ատոմներ, այդ ատոմները մեկ մոլի մեջ Ավոգոդրոյի թվի կարգի մեծություններ են, այսինքն 10-23 ատոմների մասին է խոսքը տվյալ միավոր ծավալում։ Ուրեմն այդ 10-23-ի կարգի ատոմներից ինչ որ մասը գտնվում է m-րդ մակարդակում։
Եվ այդ m-երորդ մակարդակում գտնվող nm ատոմների ինչ որ մասը այդ հավանականային process-ի պատճառով որոշակի դետեր ժամանակամիջոցում կարող է վերևից իջնի ներքև։ Վերևից կարող է իջնել ներքև, ճառագայթելով H-օմեգա, ամեն մեկը։ Ուրեմն նշանակում է վերևի ատոմների թիվը կնվազի dnm-ով, դետեր ժամանակի ընթացքում։ Պարզ է, որ այս dnm-ը ու համատականը դետեին, ինչքան երկար սպասենք, այնքան վերևից ատոմները այդ հավանական process-ի պատճառով վերևից ավելի շատ ատոմներ քիչնեն ներ։ Եվ պարզ է նաև որ dnm-ը ու համատական է նաև վերևում ատոմների թվին, որովհետև վերևում ինչքան շատ ատոմներ լինի, նրանց մի մասը ներքև իջնող մի մասը ավելի շատ կլինի, ավելի շատ մաս կլինի։ Եթե վերևում լինի 3 ատոմ, քիչ հավանական է, որ 3-ից մեկը իջնի, բայց եթե լինի 10-ի 23 ատոմ, բավականին ատոմներ կարող է վերևից իջնել ներքև։ Հասկանալի է, որ այս dnm-ը ուղիղ համատականը եւ դետեին եւ ուղիղ համատականը nm-ին, հա։ Համատականության գործագիծը նշանակենք am-ն, հա, որը հավանականային իմաստ ունի։ Այսինքն նա բնութագրում է կոպիտ ասած հավանականությունը այն բանի, որ տվյալ ատոմը կամ տվյալ էլեկտրոնը վերևի մակարդակից իջնի ներքևի մակարդակ։ Այսպիսով ունենում ենք այսպիսի մի բանաձև։ Մինուս նշանը նորից ասեմ, նշանակում է, որ վերևի ատոմները քչանում են, պակասում են։ Եթե օրինակյամը նույն անցման պատճառով, քանի որ վերևից ատոմները իջնում են ներքև, նորից պետք չի գրել այդ երկրորդ տրիվիալ բանաձևը, նույն պատճառով ներքևի ատոմների թիվը ավելանում է, այսինքն dnn-ը ես չեմ գրել, հավասար է նույն բանին, բայց պլյուսով։ Իհարկե, այստեղ nm ներքևի ատոմների թիվը կապ չունի վերևից իջածների մեջ։ Վերևից իջածների թիվը ու համատական է վերևում ատոմների թվին, հա։ Եվ այդ վերևից իջածների իջնելու պատճառով ներքևում ատոմների թիվը ավելանում է նույն թվով։ Եթե առիթը գա, մենք դա կօգտագործենք, որ այդ նույն process-ի պատճառով dnn-ը հավասար է այս նույն բանին, բայց պլյուս նշանով։ Մի քանի անգամ եմ ասում, հուսով եմ, որ լավ հասկանալի լինի, էլի։ Ուրեմն եկեք այսա հաշվելով, որ ենթադրելով, որ բանը am-ը հավանականությունը ժամանակից կախված չի, հաստատում մեծություն է, մենք կարող ենք այսա ինտեգրել բաժանելով երկու կողմը nm-ի, կարող ենք ինտեգրել, ստանալ լոգարիթմ nm-ը հավասար է մինուս am-t եւ հետեւաբար nm-ը հավասար է այս ձև մեծություն։ Պետք է գրենք գումարած կոնստանտ, կոնստանտը մենք գտնում ենք հաշվի առնելով, որ տեն հավասար է 0 ժամանակ, մասնիկների թիվը հավասար է n0m։ Եվ հետևաբար մենք ստանում ենք, որ միայն եթե ուրիշ process-ներ չլինեն, միայն վերևից ատոմները ներքև իջնելու պատճառով, ատոմների թիվը վերևի մակարդակում նվազում է այսպիսի օրենքով։ Այստեղ տաուով մենք նշանակել ենք 1 բաժանած am-ը։ Ինչպես երևում է, տաուն ինչ որ առումով կյանքի տևողությունն է, այսինքն am-ի հակադարձ մեծությունը կյանքի տևողությունն է, որը բնութագրում է, թե վերևում ատոմների թիվը նվազելուց ե անգամ ինչքան ժամանակում է փոքրանում վերևի ատոմների թիվը։ Այսպիսի ճառագայթումը, ասեցինք, կոչվում է սպոնտան կամ ինքնաբերաբար ճառագայթում։ Սպոնտան ճառագայթումը կոհերենտ չէ, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ տարբեր ատոմների, բազմաթիվ ատոմներ ճառագայթում են H-օմեգա էներգիա, բազմաթիվ ատոմներ ճառագայթում են եւ նրանց գումարից էլ առաջանում է այս ինտենսիվությունը, ճառագայթած ինտենսիվությունը։ Բազմաթիվ ատոմներ ճառագայթում են ինչ-որ էներգիա, բայց այդ բազմաթիվ ատոմները պատկերացրեք մի հատ շիկացման լամպ եւ նրա միջի ատոմները ճառագայթում են։ Այդ ատոմները իրար հետ ոչ մի կապ չունեն։ Հետեւաբար ամեն մեկը ճառագայթում է խիստ պատահական, ժամանակի պատահական պահերի
եւ պատահական ուղղությամբ մեկը ճառագայթում է այս ուղղությամբ, մյուսը ճառագայթում է այն ուղղությամբ եւ խիստ տարբեր ուղղություններով ճառագայթում են եւ լրիվ պատահական բևեռացումներով, հա? Ուրեմն պատահական պահերի են ճառագայթում, պատահական բևեռացումներով եւ պատահական ուղղություններով։ Այդպիսի ճառագայթումը կոչվում է ոչ կոհերենտ։ Եթե նրա եւ բևեռացումը ճառագայթման ուղղությունը եւ պատահական պահերի պատահական լինելը, այդ երեքը միասին կոչվում է կոհերենտություն։ Եթե հիշում եք, մի թեթև ասել եմ, ինչ բան է փուլը։ Պատմել եմ մաթեմատիկական ճոճանակի վրա, պատմել եմ, որ փուլը դա այն է, թե ինչ պահից սկսած է ճոճանակը սկսում պահել, իր տատանվել, իր մաքսիմումից է սկսում տատանվել, իր մինիմումից է սկսում տատանվել, իր զրոյական դիրքից է սկսում տատանվել, թե իր ինչ որ միջանկյալ որևէ վիճակից է սկսում տատանվել։ Սկզբնական փուլը դա է։ Ուրեմն այս ատոմները, որ ճառագայթում են, ամեն մեկը պատահական պահի է ճառագայթում, ասեցինք։ Այսինքն պատահական վիճակից է սկսում ճառագայթել։ Մեկը մաքսիմալ վիճակից, մյուսը մինիմալ վիճակից, եթե սինուսոիդալ համարենք, էլի այդ ճառագայթումը։ Հետևաբար այդ ատոմները կամ էլեկտրոնների ճառագայթման սկզբնական փուլերը նույնպես պատահական են։ Այդ պատճառով սպոնտան ճառագայթումը, քանի որ տարբեր ատոմների կողմից է իրականանում, հետևաբար իրանց ճառագայթումները պատահական փուլեր են գումարվում իրար։ Այսպիսով տարբեր ատոմների ճառագայթումները, որ հետո գումարվում են, ստացվում է մի հատ ինչ որ ճառագայթում, հա? Բանը տարբեր ատոմների ճառագայթումներից է գումարվում այդ վերջնական ճառագայթումը եւ տարբեր ատոմների ճառագայթումները ունեն պատահական փուլ, պատահական բևեռացում եւ պատահական տարածման ուղղություն։ Այս բոլորը միասին բերում են նրան, որ վերջնական ճառագայթումը լինում է պատահական այսպիսի ճառագայթումների գումար, որը կոչվում է ոչ կոհերենտ, որովհետև պատահական է։ Վերջնական ճառագայթումը որոշակի բևեռացում չունի, որոշակի տարածման ուղղություն չունի եւ որոշակի փուլ չունի սկզբնական։ Դա կոչվում է կոհերենտ։ Ես մի քիչ երկար խոսեցի այս կոհերենտության մասին, որովհետև սա շատ կարևոր հասկացողություն է։ Ես կասեմ, առիթը գալուց կասեմ, թե ինչի համար է շատ կարևոր հասկացողություն սա։ Երկրորդ process-ը հետևյալն է։ Ենթադրենք ունենք ատոմական համակարգ, որում մասնիկը, ատոմը կամ էլեկտրոնը գտնվում են ներքևի մակարդակում։ Դա նման է մեխանիկական այս օրինակին, որ գնդիկը գտնվում է ներքևի մակարդակում։ Ինչ process է հնարավոր։ Սպոնտան ոչ մի բան հնարավոր չի, որովհետև սպոնտան գնդիկը վերև չի բարձրանա ինքնաբերաբար։ Կամ սպոնտան այս բանը մասնիկը, ատոմի էլեկտրոնը չի բարձրանա վերևի մակարդակ։ Նրան պետք է ստիպել ինչ որ ձևով, այսինքն էներգիա պետք է տալ։ Մենք այս գնդիկին կարող ենք արտաքին ուժի շնորհիվ ինչ որ էներգիա տալ ու նրան բարձրացնել վերևի մակարդակ։ Նույն ձևով այս ատոմին կարող ենք մենք H օմեգա էներգիա տալ էլեկտրամագնիսական ալիքի ազդեցության տակ, մենք կարող ենք նրան բարձրացնել վերևի մակարդակ։ Սա հարկադրական, ստիպողական process է եւ կոչվում է կլանում, որ ատոմական համակարգը կլանում է էլեկտրամագնիսական ալիք ու բարձրանում է վերևի մակարդակ։ Պարզ է, որ կլանումին պետք չի ասել հարկադրական կամ ոչ հարկադրական։ Կլանումը ոչ հարկադրական չի լինում, նա անպայման հարկադրական է լինում։ Նույն ձևով, ոնց որ ասում էինք, որ սպոնտան ճառագայթման պատճառով վերևի մակարդակում ատոմների թիվը նվազում է, նույն ձևի կլանման պատճառով ներքևից ատոմները բարձրանում են վերև ու ներքևում ատոմների թիվը պակասում է։ Եվ ներքևում ատոմների թվի նվազումը, պակասման չափը, ուղիղ համատական է դետեին, ինչքան երկար ժամանակ սպասենք, այնքան շատ ատոմներ ներքևից կբարձրանան վերև։ Ուղիղ համատական է նաև ներքևում ատոմների թվին, անցյալ դեպքի նման։ Ինչքան շատ ատոմներ կան ներքևում, այնքան նրանց շատ մասը կբարձրանա վերև։
Բացի դրանից, ու համատական է ստիպող ուժին, հարկադրողին, որտեղ ինչքան մեծ լինի այդ ստիպող ուժը, այնքան ավելի շատ ատոմներ կբարձրանան վերև։ Իսկ ստիպող ուժը տվյալ դեպքում ի՞նչն է։ Ստիպող ուժը ճառագայթման ինտենսիվությունը կամ ճառագայթման սպեկտրալ խտությունն է, որ ρ օմեգա t-ն է, որը նշանակենք կարճության համար պարզապես ρ օմեգա։ Ուրեմն ուղղ համատական է ρ օմեգայի։ Համատականության գործագիծը նշանակենք BNM-ի։ Մինուս նշանը հասկանալի է, որովհետև ներքևի ատոմների մասն ենք խոսում, իսկ ներքևի ատոմների թիվը պակասում է վերև բարձրանալու պատճառով։ Ընդհակառակը վերևի ատոմների թիվը եթե գրելու լինեինք NM-ը, DNM-ը կլիներ այս նույն բանաձևը, բայց պլյուս նշանով։ Այստեղ հավանականության բնութագրողը նախորդ դեպքում AMN-ն է, իսկ այստեղ BMN-ը չի, այստեղ BNM անգամ ρ օմեգան է, որտեղ հավանականությունը այնքան մեծ է, որքան մեծ է այդ ստիպող ուժը։ Ուրեմն սա կլաման դեպքն է, որը ստիպողական process է, որի պատճառով ներքևի ատոմները թիվը պակասում է, իսկ վերևի ատոմների թիվը ավելանում է նույն քանով։ Հաջորդ process-ը հետևյալն է։ Ենթադրենք ունենք մեխանիկայի հետ էլի համեմատելով, ենթադրենք ունենք ատոմ մասնիկ, որը գտնվում է վերևի մակարդակում։ Բացի նրանից, որ նա ինքնաբերաբար կարող է վերևի մակարդակից իջնել ներքև, մի հատ process էլ կա, որ մենք իրան ստիպելով կարող ենք վերևից իջացնել ներքև, ստիպելով, բայց ստիպելը ուշադրություն դարձրեք, ստիպելը այնքան էլ ուժ գործադրել չի։ Պարզապես մի թեթև կողքից բզում ես, որ հնարավորություն ունես, կարող ես իջնել ներքև, քիչ ես իջնում։ Կարող ես իջնել ներքև, բանը։ Այսինքն մի թեթև կտցնում են կամ բան ենք անում։ Նույնը ատոմական համակարգում։ Այդ նույն ստիպողը կամ հուշողը կարող է լինել ֆոտոնը, լույսը։ Այսինքն լույսով վերևի մակարդակում գտնվող ատոմի մենք ստիպում ենք, որ վերևից իջնի ներքև։ Այդ դեպքում մենք ինչ ենք անում։ Նա քանի որ վերևից իջնում է ներքև, ըստ կլանում բան չկա, նույն ֆոտոնը մնում է, բայց առաջանում է լրացուցիչ երկրորդ ֆոտոն։ Սա կոչվում է հարկադրական, ստիպողական, մեկ ասում են ստիմուլյացիոն, հա, անցում։ Հետագայում մենք կհամոզվենք, որ Էյնշտեյնը ճիշտ էր ասում, որ եթե օրինակ ստիպողական այս անցումը մենք հաշվի չառնենք, մենք հետագայում մեր հաշվումների մեջ շատ մեծ սխալ կանենք, կստանանք ոչ թե Պլանկի բանաձևը սև մարմնի համար, այլ կստանանք Վինի բանաձևը։ Բայց դրա մասին հələ առայժմ չխոսենք, հետո կխոսենք։ Այսպիսով գոյություն ունի նաև ստիպողական անցում։ Այսինքն մասնիկը վերևի մակարդակից ներքևի մակարդակ կարող է իջնել ոչ միայն սպոնտան ձևով, ինքնաբերաբար, այլ նաև ստիպողական ձևով պարտադրմամբ։ Այդ դեպքում վերևի ատոմների թիվը նվազում է, էլի նույն ձևով այդ նվազումը փոփոխությունը ու համատականը dt-ին, ու համատականը nm-ին, վերևում ատոմների թվին, եւ ρ օմեգային ստիպող ուժին, լույսի ինտենսիվությանը։ Համատականության գործագիծը BMN են կոչում, նա BNM էր, n-ից դեպի m, իսկ սա m-ից դեպի n։ Եղավ։ Եվ վերևի ատոմների թիվը նվազում է այդ պատճառով, որովհետև վերևից ատոմները իջնում են ներքև, վերևի ատոմների թիվը պակասում է։ Նույն ձևով, նույն բանաձևով, բայց պլյուս նշանով ներքևի ատոմների թիվը կավելանա այսքանով։ Պետք է նշել, սա շատ կարևոր բան է եւ առաջին անգամ Էյնշտեյնը սա նկատեց։ Ստիպողական ճառագայթումը կոհերենտ է։ Սա շատ կարևոր դիտողություն է, սա շատ կարևոր երևույթ է։ Եվ մենք այդ մասին պետք է մի քիչ երկար խոսենք, բայց նախքան այդ ասենք, որ այս AMN, BMN, BNM-ը կոչվում են Էյնշտեյնի գործագիծներ։ Հիմա մի քիչ երկար խոսանք ստիպողական ճառագայթման մասին։ Ես մի հատ դաժան օրինակ էլ կբերեմ։ Դուք երիտասարդ եք, երևի դուք առանձնապես միտինգների, բաների չեմ կարծում, թե հասցրած լինեք շատ մասնակցած լինեք, հատկապես
հատկապես այնպիսի միտինգների, որոնք մեկ-մեկ պրովոկացիայով են ուղեկցվում, պատկերացրեք մարդիկ հավաքվել են օպերայի հրապարակում կամ որևէ տեղ, ոչ մի միջոցառում չկա, ուղղակի մարդիկ հավաքվել են, ամեն մեկը սպոնտան ձևով, անկանոն շարժվում է, մեկը մի ուղղությամբ է գնում, մյուսը մի ուղղությամբ, մի երկուսը մեկ ուրիշ ուղղությամբ, կարող եք պատկերացնել, իրանց շարժման ուղղությունները անկանոն են, նրանց բևեռացումն էլ է անկանոն, այսինքն բևեռացումը ինչ եմ ես պատկերացնում, բևեռացումը, այսինքն իրանք կոպիտ ասած, հայավարի ասած, ինչի վրա են խփնված, մեկը խփնված է ընտանեկան պրոբլեմների վրա, մեկը խփնված է երկրից փախնելու վրա, որովհետև մտածում ասում է պետք է փախնել, ուրիշ լուծում չկա, այս երկիրը երկիր չի եւ այլն, մեկը խփնված է նրա վրա, որ ինքը вообще անտարբեր է ամեն ինչի նկատմամբ եւ այլն, մարդկանց բևեռացումը խիստ անկանոն է, խաոտիկ է եւ վերջապես մարդկանց փուլն էլ է տարբեր, այ փուլը ես ինչ էի նկատի ունեմ, այսինքն իրանց նախատրամադրվածությունը, ինչու են եկել օպերայի հրապարակ, իրանց տրամադրվածությունը ինչ է, մեկը եկել է, որ մեկի մռթին տա, մեկը եկել է, որպեսի գնա Բաղրամյան ոնց որ ասած, այն վաղտ ենք ասում, հա, Բաղրամյան իշխանություններին տապալի, զենքի ուժով, այն մյուսը առանց զենքի, խաղաղ միտինգ է ուզում անի, այն մյուսը եկել է, պարզապես եկել է, որ իր ընկերոջը տենա տեղ, կամ ընկերուհուն տենա, մի քիչ զբոսնի օպերայում, մի քիչ ոնց որ ասած թարմանա, այն մյուսը եկել է ընկերոջ հետ գիտական խնդիրներ քննարկելու, խնդիր լուծելու, հարմար տեղ հանդիպելու եւ այլն, այն մյուսը եկել է իր թորնիկին ընդեղ մանածելու, հեծանիվ քշելու, այն մյուսը եկել է իր երեխուն մանածելու եւ այլն, պատկերացնում եք, չէ, լրիվ խայտաբղետ, բոլորը տարբեր, ուրեմն ունեն տարբեր շարժման ուղղություններ, տարբեր բևեռացումներ եւ տարբեր սկզբնական փուլեր։ Այդպիսի հավաքը կոհերենտ չէ։ Դա նման է մեր այն առաջին բերած օրինակին սպոնտան ճառագայթմանը, որ նա կոհերենտ չի։ Տարածման ուղղությունը պատահական է, բևեռացումը պատահական է եւ սկզբնական փուլը պատահական է։ Հա? Հիմա պատկերացրեք, որ այդ նույն միտինգի ժամանակ գալիս են ինչ-որ մարդիկ, ինչ-որ մի կուսակցությունից ու սկսում են բեմից ելույթ ունենալ, հա? Այն մարդիկ, որոնք զահլա չունեին այդպես բաների թողում եթում են, մնում են նրանք, ովքեր որ կոնկրետ նպատակ ունեն, արդեն կոնկրետ ուղղություն ունեն։ Միտինգի էությունը ենթադրենք բանա, ինչ-որ որոշակի նպատակ, առավել ևս ենթադրենք օրինակի համար այդ միտինգի process-ում հայտնվում են պրովոկատորներ, որոնք ասում են գնացինք Բաղրամյանը գրավելու։ Հայտնվում են ինչ-որ պրովոկատորներ, նույնիսկ 1-2 հոգի։ Ես դա տեսել եմ, շատ եմ տեսել։ Չգիտեմ, դուք տեսել եք թե չէ, եթե տեսած եք, ավելի լավ կպատկերացնեիք։ Ու ասում են գնացինք Բաղրամյանը գրավելու։ Բնականաբար գտնվում են քիչ չեն լինում, գտնվում են մարդիկ, որոշ ահագին միամիտներ, որ հետևներից գնում են։ Այս մարդիկ ոչ ձեռներից քաշում են ուրիշների, ոչ ինչ որ ձևով ստիպում են, ուղղակի ուղղություն են ցույց տալի, ասում են գնացինք։ Ու այդ բոլորի ուղղությունը նույնն է։ Բևեռացումն էլ է նույնը, իրանք հենց հենց չեն գնում Բաղրամյանում, որպեսի շաշկի խաղան կամ շախմատ խաղան։ Գնում են Բաղրամյան, որպեսի բանը վայրենություն անեն, ոնց որ ասած, ջարդուփշուր անեն եւ այլն։ Իսկ նրանց փուլը սկզբնական որն է, եթե այդ մարդիկ տրամադրվել է, այդ մարդիկ հետևում են այս գործողությանը, ակցիային, ուրեմն նշանակում է իրանց փուլը ինչ է եղել է, որ պետք է անպայման նախատրամադրվածությունը եղել է, որ անպայման պետք է թեկուզ բռնի ուժով այս իշխանություններին փոխել։ Այսինքն բոլորի շարժման ուղղությունը նույնն է, բևեռացումը նույնն է եւ սկզբնական փուլը նույնն է։ Այսպիսի երևույթը կոչվում է կոհերենտ։
Նույն ձևով էստեղ ֆոտոնը որ գալիս է, ինքը ասում է գնացինք, ու իր հետևից տանում է երկրորդ ֆոտոնին։ Եվ այս երկրորդ ֆոտոնը ունի տարածման նույն ուղղությունը, նույն բևեռացումը եւ նույն սկզբնական փուլը։ Փուլով նույնն են, բևեռացումով նույնն են, շարժման ուղղությունով նույնն են։ Եվ այս ձևով այս երկու ֆոտոնն էլ առաջացնում են եւս երկու ֆոտոն, 4, հետո 8 ֆոտոն, 16 ֆոտոն, եւ այս ձև ձնահույսի process-ով լիքը ֆոտոններ են առաջանում եւ բոլոր ֆոտոնները ունեն նույն շարժման ուղղությունը, նույն բևեռացումը եւ նույն փուլը։ Սա շատ կարևոր է, հետագայում մենք կտեսնենք, որ սա լազերների ստեղծման հիմքն է հանդիսանում։ Եվ սա առաջին անգամ Էյնշտեյնը նկատեց ու մատնանշեց, որ ստիպողական ճառագայթումը կոհերենտ է։ Եվ սա շատ կարևոր հասկացողություն է։ Ես ինչի երկար խոսեցի այս կոհերենտության մասին, որովհետև ժամանակակից մեծ խնդիրներ կան, ժամանակ կլի, առիթ կլի այդ մասին կասեմ, որի համար հսկայական գումարներ են պատրաստ տալ, հա, մինչև կորոնավիրուսը իհարկե, հիմա իրանց դարդը չի, բայց մինչև կորոնավիրուսը հսկայական միլիարդներ էին պատրաստ տալ, որպեսզի այդ խնդիրները որևէ գիտնական լուծի, եւ այդ խնդիրների լուծելու հնարավոր կամ անհնար լինելը խիստ կախված է նրանից, որ մենք պետքա կարողանանք տարբերել կոհերենտ ճառագայթումը եւ ոչ կոհերենտ ճառագայթումը իրարից։ Անցանք հաջորդ պարագրաֆին։ Պլանկի բանաձևի դուրս բերում է Էյնշտեյնի կողմից։ Պլանկի բանաձևը ոչ թե մենք ուզում ենք եւս մի եղանակով դուրս բերել եւ այլն, այլ ուղղակի այս բանաձևի դուրս բերումը իր մեջ ներառում է որոշ կարևոր եւ օգտակար պահեր։ Դրա համար մի հատ տեսնենք, թե Էյնշտեյնը ինչ ձև էր առաջարկում Պլանկի բանաձևը դուրս բերել, ստանալ։ Իր մեթոդներ առաջարկում։ Ենթադրենք ունենք ջերմադինամիկական հավասարակշռության մեջ գտնվող ատոմ ճառագայթում համակարգը, այսինքն միջավայրը ունենք ու իր ճառագայթման հետ գտնում է ջերմադինամիկական հավասարակշռության մեջ։ Հիշեցնում եմ, ջերմադինամիկական հավասարակշռությունը դա որն էր, որ ատոմական համակարգը մարմինը ինչքան ճառագայթում է էլեկտրոմագնիսական ալիք, նույնքանն էլ կլանում է, ճառագայթում կլանում, նույն չափով, հավասարակշռության մեջ են գտնվում իրար հետ։ Այդ դեպքում եւ ատոմական համակարգը նկարագրենք այս ձև երկու մակարդականի համակարգով։ Հիշենք, որ բոլոր ատոմները ունեն նորից, մի անգամ ասեցի, նորից ասեմ, բազմաթիվ ատոմական մակարդակներ, էներգետիկ մակարդակներ ունեն։ Մենք սովորաբար երբ որ ասում ենք երկու մակարդակ, մենք դիտարկում ենք այդ բազմաթիվ մակարդակներից որևէ երկուսը։ Ամեն մակարդակների տարբերությունը որոշակի հաճախականությունն է համապատասխանում։ Եթե մենք դիտարկում ենք որոշակի երկուս, նշանակում է մենք օպտիկական տիրույթի խիստ որոշակի հաճախականությունների տիրույթն ենք դիտարկում։ Այս ատոմական երկմակարդակ համակարգում հնարավոր են վերը թվարկած 3 process-ներ։ Ատոմները կարող են վերևի մակարդակից սպոնտան իջնել ներքև եւ նրանց վերևում ատոմների թիվը նվազելու է այս բանաձևով։ Նույն ձևով կարող են ատոմները կլանվելով բարձրանալ վերև, այդ դեպքում նույն ուշադրություն դարձրեք, ես գրում եմ միայն որոշակի մակարդակում փոփոխությունների բանաձևը, այսինքն մենակ տվյալ դեպքում գրում եմ վերևի մակարդակ, նույն բանը կարող ենք ներքևի մակարդակը գրել։ Եթե կլանումով բարձրանում է ներքևից վերև, ապա վերևի մակարդակում ատոմների թիվը ավելանում է, ոնց որ անցյալ անգամ ասեցի, այս բանաձևով, բայց թե n պետք է լինի, ոչ թե nm։ Ինչու՞, որովհետև ներքևից է բարձրանում վերև եւ նա համատականը ներքևում ատոմների թվի։ Եվ վերջապես հնարավոր է հարկադրական ճառագայթում, երբ որ H-օմեգայի ազդեցության տակ ատոմները կարող են վերևից իջնել ներքև։ Այդ դեպքում վերևում ատոմների թիվը նորից նվազում է այս օրենքով։ Համաձայն մեր կամ Էյնշտեյնի առաջարկած պայմանի, որ մենք գտնվում ենք ջերմադինամիկական հավասարակշռության վիճակում, այսինքն ատոմները ինչքան ճառագայթում են էլեկտրոմագնիսական ալիք,
այդքան էլ նվազ բանը այդքան էլ կլանում են, այսինքն միջինում ատոմների թիվը որևէ մակարդակում չի փոխվում, միջինում չի փոխվում, ուրեմն նշանակում է վերևում ատոմների այս թվի փոփոխությունների գումարը պետք է լինի 0։ Սա ջերմադինամիկական հավասարակցության պայմանից գրեցինք։ Եթե գրենք սրանք գումարենք 0, ապա դետեով կրճատելով մենք կստանանք այս բանաձևը, որտեղից ρ օմեգան կարող ենք որոշել։ Ρ օմեգան հավասար է սրան։ Քանի որ ատոմական համակարգը գտնվում է ջերմոդինամիկական հավասարակցության վիճակում, իսկ ջերմոդինամիկական հավասարակցության վիճակում տեղի ունի Բոլցմանի բանաձևը, այսինքն ատոմների թիվը որևէ մակարդակում տրվում է Բոլցմանի բանաձևով, այսինքն ինչքան մեծ է էներգիան, այնքան քիչ է այդ էներգետիկ մակարդակում ատոմների թիվը։ Բոլցմանի բաշխումը այդ է վկայում։ Եթե սրանք տեղադրենք այս բանաձևի մեջ, ապա մենք կստանանք այսպիսի մի բան։ Մենք տեսնում ենք այստեղ, որ եթե տեն ձգտեսնենք անվերջի, ինչ է նշանակում տեն ձգտեսնել անվերջ։ Նշանակում է h օմեգան շատ փոքր է կաբոլցման տեից։ Եթե տեն շատ մեծ է, ուրեմն h օմեգան պետք է շատ փոքր է։ Եթե տեն ձգտում ենք անվերջի, այս էքսպոնենտների ցուցիչները ձգտում են 0-ի եւ սա ձգտում է 1-ի, սա ձգտում է 1-ի, այստեղ ձգտում է 1-ի։ Բայց մենք էքսպերիմենտից գիտենք, երբ որ տեն ձգտում է անվերջի եւ լոգիկայով էլ է դա այդպես, որ եթե տեն ձգտում է անվերջի, ապա անպայման ρ օմեգան պետք է ձգտի անվերջի։ Հիմա ստեղ երբ որ տեն ձգտեցնում ենք անվերջի, ստացվում է a բաժանած b-ից հանած b։ Սա պետք է ձգտի անվերջի, որպեսզի սա անվերջի ձգտի, պետք է հայտարարել լինի 0, այսինքն bnm հանած bmn պետք է լինի 0։ Հետևաբար ստեից լոգիկայով մենք հասկանում ենք, որ bnm-ը հավասար է bmn։ Այսինքն ստիպողական ճառագայթման եւ կլանման հավանականությունները իրար հավասար են։ Էյնշտեյնի այս երկու գործակիցները իրար հավասար են։ Հիմա այս հավասարությունը եթե տեղադրենք այս վերևի բանաձևի մեջ, մենք կստանանք այս ձև բանաձև, հա։ Մենք արդեն աշկով դուք տենում եք, որ մոտենում ենք Պլանկի բանաձևին, տես, էսի Պլանկի բանաձևի այդ հիմնական մասն է։ Հիմա եկեք նաև հիշենք, որ բարձր ջերմաստիճաններում մեծ տեերի ժամանակ, երբ որ h օմեգան շատ փոքր է կաբոլցման տե, այդ դեպքում մենք էլի ասել ենք դրանից, որ Ռելեյ ջինսի բանաձևը ճիշտ է նկարագրում փորձարարական ուրեմն տվյալները։ Բայց եթե h օմեգան շատ փոքր է կաբոլցման տեի, այս էքսպոնենտը կարող ենք շարքի վերլուծել, կլինի 1 + h օմեգա կաբոլցման տե բանը, եւ ստանում ենք այսպիսի մի բան, որը պետք է ճշգրիտ բռնի համաձայնեցման մեջ լինի Ռելեյ ջինսի բանաձևի հետ։ Եթե սա սրան հավասարացնում ենք, ստանում ենք AM-ը բաժանած BM-ն այս արտահայտությունն ենք ստանում ենք բանաձև նաև Էյնշտեյնի մյուս գործակիցների միջև կապի վերաբերյալ։ Ստեղ մի բան նկատեք, եթե այս կապն էլ տեղադրենք Ռելեյ ջինսի եթե տեղադրենք այս բանաձևի մեջ, կստանանք վերջնական ուրեմն Պլանկի բանաձևը, այն տեսքով, ինչ տեսքով մենք գիտենք։ Հիմա խնդիրը այն էր, որ Էյնշտեյնը եւս մի հատ ուրիշ ձևով Պլանկի բանաձևը ստացավ, բայց կարևորը այն էր, որ մենք ստացանք օրինաչափություններ կապ Էյնշտեյնի գործակիցների միջև, որը մեզ հետագայում շատ պետք է լինելու։ Մի կապը ցույց էր տալի, որ ստիպողական ճառագայթման եւ կլանման հավանականությունները իրար հավասար են, իսկ մյուս կապը սա է, որ սպոնտան ճառագայթման հավանականություն բաժանած, եթե ստե մի հատ ռոյել գրենք, կլինի ստիպողական ճառագայթման հավանականություն։ Ստե կլինի ռո, ստե կլինի ռո։ Եվ դուրս է գալի, որ սրանց հարաբերությունը հավասար է սրան, բայց հայտարարում եթե ստե ռո լինի, ստեղ ստե մի հատ կարևոր եզրակացություն անենք։ Այս բանաձևից հետևում է, որ ինչքան մեծ է օմեգան, այնքան բանը այս սպոնտան ճառագայթման հավանականությունը ավելի մեծ է կամ համեմատական է ստիպողական ճառագայթման հավանականությանը։ Այսինքն մեծ օմեգաների համար
սպոնտան ճառագայթումը ման հավանականությունը մեծ է, սպոնտան ճառագայթումը գերակշռում է։ Եվ սրա մասին մենք հետագայում էլի կխոսենք։ Սա լազերների ստեղծման մեջ շատ կարևոր փաստ է։ Կգնահատենք էսի եւ այս մասին կխոսանք։ Բայց այս պարագրաֆը վերջացնելու ճանապարհին եկեք մի բանի մասին էլ ասենք։ Նկատենք, որ այս բանաձևի մեջ, որ եթե ստիպողական ճառագայթումը չլիներ, ինչպես Էյնշտեյնն էր ասում, այսինքն եթե այս անդամը չլիներ, մենք կստանայինք AM-ն բաժանած BM-ն ու Y-ի օմեգա T բաժանած K բարձրման T, այսինքն մենք կստանանք ճշգրիտ վինի մասնակի բանաձևի նման բանաձև, որը մեծ ջերմաստիճանների ժամանակ չէր աշխատում։ Այսինքն եթե մենք ստիպողական ճառագայթման հնարավորությունը հաշվի չառնեինք, մենք կստանայինք սխալ բան։ Հետևաբար ստիպողական ճառագայթման առկայությունը շատ կարևոր է եւ պրակտիկ տեսակետից էլ է կարևոր, որովհետեւ այդ դրա շնորհիվ մենք կարողանում ենք խոսել լազերների մասին։ Դուք հարցի մասին մտածեք, ես մի հատ պատմություն պատմեմ։ Բոլոր դեպքերում հետաքրքիր է էլի տաղանդավոր մարդկանց մասին ինչ որ բաներ իմանալ։ Առաջինը Էյնշտեյնի մասին։ Զարմանալի է, բայց Էյնշտեյնի մասին այս պատմությունը ես կարդացել եմ ոչ թե գիտական, գիտապոպուլյար գրականությունից կամ եսիմինչ գրական, այլ կարդացել եմ բիզնեսի մասին գրականությունից։ Զարմանալի է, բայց հետաքրքիր պատմություն։ Երբ որ խոսում էին թե ինչն է կարևոր բիզնեսում, աշխարհում ինչն է կարևոր եւ այլն, բիզնեսի գրքերից մեկում չեմ հիշում, որ գրքում կարևորել չի, վերել էին այսպես օրինակ։ Երբ որ Էյնշտեյնը արդեն մահամերձ է լինում, եթե ճիշտ եմ հիշում, Նյու Յորքում, աշխարհի շատ մեծ գիտնականներ հավաքվում են Նյու Յորքի մի հատ հյուրանոցում, որոշում են գնան այցելության։ Ասում են, այս մարդը արդեն հայտնի է, էլի այսօր եկուս չկա։ Գնանք տենանք, թե ինչ կասի ինքը մեզ այն աշխարհ գնալուց առաջ։ Ու մտածում են, ասում են, քանի որ այդ մենք շատ ենք, մեր թիվը շատ է, եկեք հարցերը կարգավորենք, հա, հետո գնանք, էլի այդ մարդուն այտենց վրա չտանք անկապ ձևով։ Եկեք ըստ կարևորության հարցերը տեղադրենք։ Ու ընդ մեկ-մեկ կհարցնենք Էյնշտեյնին։ Ու քիչ շատից հարցեր ունենում են, բայց դժվարանում են այն հարցի պատասխանը գտնել, թե բանը որն է ամենակարևոր հարցը, որը առաջինը տանք, որն է այն ամենակարևոր հարցը, տեսեք, օրինակ դուք չգիտեմ, երբևէ մտածել եք այդ մասին, թե չէ, ընդհանրապես էլի կյանքում ամենակարևոր հարցը որն է, ամենակարևոր բանը էլի որն է։ Ու այդ գիտնականները մտածել են, տենց էլ չեն կարողացել կողմնորոշվել, թե իրանց հավաքած հարցերից որն է ամենակարևորը։ Ու գնացել են Էյնշտեյնին այդ ձևել հարցրել են, ասել են. «Պարոն Էյնշտեյն, այս շատ չարչարվեցին գիտնականներով, աշխարհի հայտնի գիտնականներով, բաներով, չկարողացան գտնել ձեր կարծիքով որն է ամենակարևոր հարցը, որ մարդուն պետք է հետաքրքրի»։ Եվ ինչ ասեց Էյնշտեյնը։ Ամենակարևոր հարցը հետևյալն է. բարեկամ է արդյոք մարդկության նկատմամբ տիեզերքը։ Բարին է կամենում տիեզերքը մարդկության, թե չէ։ Ձեզանից ովքեր որ հավատացյալ են, կարող են տիեզերք չասել, կարող են ասել Աստված։ Դա ավելի ոնց որ ասած ըմբռնելի է, չէ։ Աստված կամ տիեզերքը, այս մարդկությանը, որ ստեղծել է, բարին է ուզում, թե ուզում է ինչ-որ փորձ անի, հետո գցի են կողմ, թե ուզում է բարի նպատակներով ստեղծել այս մարդկությանը, տիեզերքը։ Հետաքրքիր հարց է, ինձ թվում է պետք է որ ձեզ էլ հետաքրքրի։ Երկրորդ պատմությունը վերաբերվում է Ռելեին, Ջոն Ստյուարտին։ Ռելեյը դուք տեսաք, որ Ռելեյի մասին ահագին հիշատակեցինք, բայց իրականում ինքը շատ, գրեթե ֆիզիկայի տարբեր բնագավառներում, ամեն բնագավառներում իր գործը արել է։ Իսկ 1904 թվականին Նոբելյան մրցանակը ստացել բոլորովին այլ բանից, քան մենք այդ մասին խոսել ենք։ Պատկերացնում եք ինչի մասին է, ինչի վերաբերյալ է Նոբելյան մրցանակ ստացել։ Որոշ կարևոր գազերի խտությունների ուսումնասիրության համար եւ
եւ դրանց հետ նաեւ ինքը բանը կարելի ասել հայտնաբերել է արգոնը մի խոսքով շատ դավոր ու չգիտեմ գիտեք թե չէ իրանք էին ասում Lord Rayleigh որովհետեւ մեծահարուստ անգլիացի է Rayleigh-ի հիմնական գործն էր ֆիզիկայում զբաղվելը եւ շատ է սիրում ֆիզիկան կարելի ասել մեր հիմիկվա տերմիններով ասած ցնդած ֆիզիկոս հա ասում են չէ մեկ-մեկ ցնդած ֆիզիկոս եւ երբ նա առաջարկություն արեց իր ընկերուհուն հասկանալով որ ահագին դժվար ճակատագիր է իրան սպասվում ասեց ես քո հետ կամուսնանամ միայն մի պայմանով որ մենք մեր մեղրամիսը անցկացնենք այնպիսի տեղ որտեղ որ չկա գիր գրականություն որ դու ոչ մի գիտությամբ չզբաղվես մենք զբաղվենք ուղղակի մեր կյանքը վայելենք Եվ պատմությանը հայտնի է, որ Lord Rayleigh-ը իր մեղրամիսը անցկացրել է Սահարայի անապատի կենտրոնում։ Մոտակա գրադարանը գտնվում էր 3000 կիլոմետր հեռավորության վրա։ Բայց պատմությանը հայտնի է նաև, որ Lord Rayleigh-ը իր հանրահայտ ձայնի տեսություն երկհատորանոց գիրքը հաստափոր գրքեր են, երկուսն էլ ահագին հաստ են։ Եվ մինչև հիմա այդ գրքերը ակտուալ են, հետաքրքիր են, պետքական են։ Այդ գրքերը նա գրել է Սահարայի անապատում մեղրամսի ժամանակ։ Գիտնականներին այնքան չի բանանում, զարմացնում, թե ինքը ոնց է այդ ֆորմուլաները, այդ բանաձևերը, բաները գրե, վերջի վերջո խելոք մարդ էր, կարար դուրս բերել։ Ավելի շատ հուզում է այն թե ինքը ինչպես է հիշողությամբ Սահարայի անապատում վերականգնե 1200 հատ հղումները գոնե մոտավորապես որ Նյուտոնը այս բանն ասե ես շատ գիտեմ Ֆրենելը այս բանն ասե մյուսը այս բանն ասե հղումները գիտեք որն է ամեն գրքի վերջում լինում են գրականություն որ ու դու որ բան ես անում դու որ ինչ որ տեքստ ես գրում ես որ Քանի որ Նյուտոնը այս ժամանակ ասեց այս բանը ու հղում ես տալի որ ինքը էդի ասել է այսինչ գրքի մեջ կամ այսինչ հոդվածի մեջ եւ այդ ձև 1200 հատ ինքը հղում արել սա Rayleigh-ի մասին առեղծվածներ որը ես գրքերից չեմ կարդացել որը ինձ պատմել է երբ որ ես Մոսկվայում ասպիրանտուրայում էի սովորում ոչ պակաս աշխարհին ճանաչ աշխարհահռչակ մի մաթեմատիկոս որի ազգանունը Barenblatt է, որի մասին այդ ինստիտուտում, որտեղ ես ասպիրանտ էի, իր մասին էին պատմություններ, մի հատ sense ոտանավոր էին արտասանում, էլի, Կոլ ու կավո ումա պալատա տոտ բուջետ բարինեմ без պլատա։ Նա ով որ խելոք է կարող է դառնալ բարին առանց կաշառքի։ Barenblatt, իր ազգանունը Barenblatt է, այսինքն կարող է լինել բարին Բարինեմ без блата